Geopolitical հերոստանգերության շրջանակում ԱՄՆ-ի հայ-գրողների միության Վերնատան հյուրերը հաղորդաշարն է եւ ձեզ հետ կրկին ես եմ արձակագիր Մարգարիտ Դերանցս։ Նախ համառոտ ուզում եմ ներկայացնել այն գրական, մշակութային եւ կազմակերպչական նորությունները, որ կան վերջին երկու շաբաթում ԱՄՆ-ի հայ-գրողների միությունում։ Տեղի ունեցավ հրապարակախոս համայնապատկեր պարբերականի հիմնադիր եւ գլխավոր Խմբագիր Սարո Յոդակյանի մեծարման երեկո Գյումրի Քոկենացը գրքի արթիվ։ Երեկոյի օրվա բանախոսներ ԱՄՆ-ի հայ գրողների միության նախագահ գրականագետ բանաստեղծ Վազգեն Վանատուրը։ Նրա ելույթը խորը գրականագիտական հետաքրքիր վերլուծություն էր Սարո Յոդակյանի գրական ժառանգության եւ նրա դերը արդի գրականության մեջ։ ԱՄՆ-ի հայ գրողների միության կողմից ելույթ ունեցավ երկրորդ փոխնախագահ Մանկագիր Փիրակյանը եւ նաեւ բանաստեղծուհի Արաքս Նավասարցյանը։ Կրկին շնորհավորում ենք Սարո Գյումրեցուն անմոռաց երեկոյի եւ հրաշալի կրքի արդիվ։ Փետրվարի 10-ին տեղի ունեցավ ԱՄՆ-ի հայ գրողների միության կից լրագրողների հրապարակագիրների խմբակցության առաջին նիստը։ Խմբակցության նախագահի տեղակալ ընտրվեց գրող հրապարակախոս Մարտին Շիրինյանը, իսկ կազմակերպչական հարցերի կոորդինատոր հրապարակագիր արձակագիր Ռոբերտ Հարությունյանը։ Քնարկվեց նաև ԱՄՆ-ի հայ գրողների միության լրագրողների խմբակցության օրգան Լրաբեր 16 Էջանոց ամսագրի երկրորդ համարի հրատարակչության խնդիրները։ Այն լույս կտեսնի 3000 տպականակով, 16 էջով եւ ձրի կբաժանվի հայկական նպարատներին, ինչպես առաջին Անդրանիկ օրինակը։ Իսկ հիմա ներկայացնենք մեր սիրելի հյուրերին Բանաստեղ, շնորհաշատ Բանաստեղ Արմեն Փաշայանին եւ Բանաստեղծուհի Ռուզանա Մխիթարին։ Շնորհակալություն։ Բարով եկեք մեր ստուդիա։ Շնորհակալ եմ։ Շնորհ հյուրընկալության համար։ Ջեր, ես կասեմ։ Սիրո, մեծագույն սիրո։ Եվ մեզ երեքից միավորում է մի հանգամանք, որ մենք երեքս ենք ԱՄՆ-ի հայ գրողների միության անդամներ ենք, եւ կուզենայի իմանալ ձեր վերաբերմունքը միության նկատմամբ եւ ձեր թույլտվությամբ, պարոն Փաշայան, առաջնահերթությունը տանք տիկնոջը, տիկին Ռուզանային։ Անշուշտ, անշուշտ։ Խնդրեմ, Ռուզանա։ Շնորհակալ եմ, նախ ուզում եմ ողջունել բոլոր մեր հեռուստադիտողներին եւ ողջունում եմ ձեզ նույնպես, շնորհակալ եմ այս առիթին ընդեռնելու համար, խորին շնորհակալություններս ձեր զանգինց անակնկալ էր եւ շնորհակալ եմ, որ ես էլ մասնակից եղա այս հաղորդմանը։ Մեր գրողների միության համար ես պետք է ասեմ, անչափ ուրախ եմ, որ գրականագետ մարդկանց արդեն շարքերում եմ։ Այս 2016 թվականին ինձ ցույց տվեցին, որ ես ուղություն տվեցին, որ ես մասնակից լինեմ, որտեղ ունեի բավականին բանասեղծություններ, եւ շատ խորին շնորհակալություն ուզում եմ հայտնել մեր Սարո Յոդակյանին Գյումրեցում, որ իր նախաձեռնությամբ ինքը ուղություն տվեց եւ ցույց տվեց մեր գրողների միության նախագահ Վազգեն Վանատուրին, հեռախոսահամարը տվեց ինձ, զանգահարեցի եւ անմիջապես ջեր մտունելություն եղավ իր կողմից, խորին շնորհակալություններս իրան, Ֆիրակյանին, մեր մանկագիր եւ փոխնախագահան։ Շնորհակալ եմ, որ այժմ գտնվում եմ իրենց գրողների
միության մեջ, գրողների միության անդամ եմ։ Շատ ուրախ եմ, անչափ ուրախ եմ այսօրվա համար էլ նույնպես։ Եվ գիտեմ, որ գրողների միության անմիջական աջակցությամբ սիրելի Ռոզանա տպագրվեց ձեր գիրքը։ Այո։ Եվ գեղեցիկ շնորհանդես կազմակերպեցինք գրքի առիթով, և շատ հաճելի միջոցառում էր, և գեղեցիկ հիշողություններ ունենք այդ մասին։ Այո, ես ուզում եմ ասել, որ իմ գրքի սկզնական առաջաբանը գրեց Մարգարիտ Դերանցը, իմ շատ սիրելին, և ուզում եմ իր համար հիմա մի փոքրիկ բանաստեղծություն եմ նվիրել իմ շնորհակալական խոսքը ասելու։ Նվիրում եմ մեր սիրելի Մարգարիտային։ Մեր լավագույն արձակագիր Մարգարիտ Դերանց, ուզում եմ սրտիս անկեղծ խոսքերը մաղթեմ ձեզ սրտանց, որ միշտ ունենաք պայծառ լուսաբաց, որ միշտ ունենաք մտքեր սրընթաց, որ միշտ ունենաք մտային պայծառ վառ հորիզոններ, դու իմ գրչասեր, դու իմ լավ ընկեր, հաղորդաշարդ թող որ ունենա անխափան եթեր, դուք էլ ունենաք հաճելի հյուրեր, լավ անակնկալներ, և ձեր հիասքանչ քաղցր ժպիտով մարդկանց պարգևեք կրկին ժպիտներ, խոսում եք կարծես մեղմ զեփյուրի պես, թափանցում մարդկանց սրտերից դեպ ներս, խոսքեր զարդարված տարբեր գույներով, ուզում եմ մնաք գույների, ուզում եմ մնաք այդպես անթերի, իրոջ աչն էլ թող ձեզ միշտ պահպանի, մեր շատ սիրելի Մարգարիտ Դերանց բոլորիս կողմից հարգված ու սիրված, իմ խորին շնորհակալություն է ձեզ, որ դուք դեռ ինձ այդքան էլ ճանաչելով թափանցեցիք իմ ներսը և կարողացաք գրել իմ սկզբնական առաջաբանը իմ գրքի։ Շնորհակալություն։ Սիրո եմ արել, սիրելի Ռոզանա, շատ հուզվեցի, որովհետև ակրոստիկոս ինձ համար, ուրեմն երևի վերջին անգամ գրել է իմ դասընկերը իր անվարժ գրիչով, իմ անվան տարբեր արտահայտությունները վերջանելով։ Եվ բանաստեղծություններ, այո, ես ձեզ չէի ճանաչում, բայց մարդուն ամենաճիշտ բնորոշում են բանաստեղծությունները, ես պարզապես կենտրոնացել եմ ձեր բանաստեղծությունների վրա։ Ոչ մի ընկերուհի ձեզ չի կարող այնքան լավ նկարագրել, ինչպես ձեր բանաստեղծությունները կարող են արտացոլել ձեր իսկական պատկերը։ Շնորհակալ եմ։ Իսկ հիմա խոսքը տանք Արմեն Փաշայանին։ Ռոզանան գեղեցիկ նկարագրեց, անշուշտ յուրաքանչյուր արվեստի մարդու համար շատ հաճելի է գտնվել այնպիսի միջավայրում, որտեղ արվեստով են ապրում, շնչում են արվեստով։ Յուրաքանչյուր բանաստեղծ, արվեստագետ երամին է փնտրում իր, առանց երամ ինչպես կարող ես, ճիշտ է, մեր գործը գիտեք, առանձին գործ է, սիրում է մի սեղան, սպիտակ թուղթ, մատիտ, սա կոլեկտիվ գործ չի, բայց մի լավ արտահայտություն կա, ասում է թռչունների երամի յուրաքանչյուր անդամը չգիտի ինչպես է գնալու, բայց երամը գիտի։ Այո, սա շատ խորիմաստ է, և ես նույնպես, ինչպես նշեցին, իմ գոհունակություն եմ հայտնում, որ ես կարողացա գտնել այն տաքուկ անկյունը, որտեղ սիրտս ջերմանում է ամեն անգամ հանդիպելուց, և ահա Վասիկ Մարգարիտ ջան, այսօրվա այս հանդիպումը քեզ հետ այս տաղավարում ոգևորիչ է, ինձ թվում է բոլորիս համար ոգևորիչ է, որովհետև յուրաքանչյուր մարդ ասելիք ունի, բանաստեղծը ինքը բանաստեղծող է, և ասելիք ունի նաև ժողովրդին, հանրությանը, սա մի միջոց է, որ կարող ես այսպիսի միջոցով, կոմունիկացիայով շփվել դիտողը, որ զգա, որ մեր գաղթօջախում կան բանաստեղծներ, կան մտավորականներ, ինչու ոչ, ունենք տաղանդավորներ, և ես նորից եմ ասում, որ այստեղ մեծ ջանք ու եռանդ է թափել մեր հարգարժան Վազգեն Վանատուրը, համախմբել է, ինչպես ընտանիքի հայրը համախմբում է, կենտրոնացնում է, սա ուղղակի մեծ ավանդ է, և մենք ցանկանանք մեր Վազգեն Վանատուրին քաջ հաղորդություն, և որ այս ընտանիքը թող հարատվի։ Շնորհակալություն ջերմ խոսքերի համար,
Եվ ջեր վերաբերմունքի համար, եւ մենք ունենք լավ հիշողություններ, եւ համոզված եմ, եւ ունենք հոստունալից լավ ապագա, լեցուն վար տպավորություններով եւ հիշողություններով, որը պիտի երկողմանի հարստացնի բոլորիս։ Հիմա անցնենք գրքերին, առաջինը կուզենայի ներկայացնել Ռուզանա Մխիթարյանի գիրքը եւ Լարեկ չեմ կարող գիրքը Ռուզանա Մխիթարյանի եւ կուզենայի առաջաբանից մի փոքր կարդալ։ Նրա բանաստեղծությունները գողտրիկ են, անպատյուջ, զուսպարված, ինչպիսին ինքն է։ Ազատ ապրել բանաստեղծության մեջ Ռուզանան ասում է, «Ախ Երանի, այնպես լիներ, որ չդնեին մեզ վանդակ, այստեղ հինակը զգում էին որպես վիրավոր թռչուն»։ Ափսոսում է, որ չի կարող ճախրել ազատության երկնքում, մարենի լեզվի բարերը մենք զգում ենք, ապրում, իսկ օտար լեզուները հասկանում, սովորում և հիշում։ Մեր մարենի լեզուն ազգային պարտեզի վարն է», ասել է հայ բեմի մեծ աստղ դերասանուհի Սիրանուշը։ Իսկ բանաստեղծուհի Ռուզանա Մխիթարյանը թորանշուրթերով գրում է. «Ներիր ինձ, տատիկ, որ չեմ կարանում, լիարժեք խոսել քեզպես հայերեն»։ Իսկ վերջում մանկապես անմեղ վերջաբան. «Իմ հայոց լեզու, իմ թանկ ու անգին, Աստված թող պահի իմ լավ տատիկին»։ Ռուզանա ջան, խոսենք ուրեմն ձեր երկրորդ գրքի մասին, կուզենայի իհարկե արտասանեք ձեր բանաստեղծություններից մեկը նաև, սիրով լսում եմ ձեզ։ Ես ուզում եմ այս գրքի համար մեկ ավելացում անել, որ ինձ շատ ուղղություն էլ տվեց Դանիել Դավիթը, չմոռանամ իրեն համար էլ ասել, որ շատ խորհրդ շնորհակալություն ես իրեն։ Լրել չեմ կարող, բանաստեղծությունս նվիրված էր մեր ցեղասպանության 100-ամյակին, և դրա համար գրել եմ «Լրել չեմ կարող»։ Իսկ հիմա երկրորդ գրքի համար ուզում եմ ասել, որ աշխատանք եմ տանում երկրորդ գրքիս համար, և առաջ Աստված կլինի երևի մինչև մարտ ամսին, կլինի այդ գիրքն էլ։ Ունեմ, դա իմ տարիների բոլոր խոհերն են, որտեղ գրված են թե հոգևոր բանաստեղծություններ, թե սիրո, թե խրատական։ Կարծում եմ, որ բոլորը պետք է սիրով ընթերցեն, և խորհուրդս ուզում եմ տամ, որ ընթերցելուն շատ տեղ տան։ Ցավում եմ դրա համար, որ չունենք հիմա այդքան ընթերցողներ։ Հիմա խնդրեմ արտասանեք ձեր գրքի մի բանաստեղծություն։ Ո՞նց կարող է մարդը գրկել, երբ որ ձեռքեր նա չունի։ Ո՞նց կարող է մարդը սիրել, երբ որ սրտում սեր չունի։ Ո՞նց կարող է մարդը ներել, երբ որ ներման սիրտ չունի։ Նման մարդը ակնհայտ է, Աստծուց հեռու կյանք ունի։ Ո՞նց կարող ես մեկին զրկել, երբ իրավունք դու չունես։ Ո՞նց կարող ես մեկին իշխել, երբ իշխելու տեղ չունես։ Ո՞նց կխլես կյանքը մեկի, կյանք տվողը երբ դու չես։ Լավ իմացիր, քո այդ ձևով մարդկությանն էլ դու պետք չես։ Երբ ծնվել ես դու որպես մարդ, եղիր միայն մեծատար, և դա Աստված, որ սրտիդ մեջ, միշտ ունենաս Աստծովախ։ Երբ սիրում ես դատել մարդկանց, դատիր առաջ ինքդ քեզ, որովհետև հենց այդպես է սովորեցնում Տերը մեզ։ Երբ ուզում ես, որ քեզ սիրեն, դու էլ սեր տուր ամենքին, որովհետև քո այդ սիրով կսնուցես քո հոգին։ Երբ ցանել ես հունցքդ բարի, բարի սերմ դու կունենաս, թե չարիք ես լոկ անբարել, պատիժը քո կստանաս։ Ինչ անում ես, քեզ ես անում, դա է կանոնը ոսկյա, թող այս խոսքը քո սրտի մեջ դառնա ամուր մի շղթա։ Դրա համար, ո սիրելիս, լսիր խորհուրդն իմ վերջին, թող այս խոսքը իրոք հասնի քո խլացած ականջին։ Դարձիր Աստծուն ու սովորիր սիրել, ներել, համբերել, և քո շուրջը ամենուրեք աշխատիր լոկ համ բերել։ Երբ սիրում ես, որ քեզ սիրեն, սեր փոխանցիր ամենքին,
ու այսուհետ եկ սիրելիս մարդկանց նայենք ջեր մագին։ Մենք ուրեմն գրում ենք այնպես, ինչպես մեր անհատականությունը, և շատ կարևոր է նաև բանաստեղծի մարդկային տեսակը, և ես ուզում եմ ասեմ, որ ձեր շնորհանդեսից հետո ես ուղղակի հիացած եմ ձեր թորնիկներով, և ուզում եմ Ռոզանային ներկայացնել որպես մայր, տատիկ, և շատ հաճելի փաստ էր, որ ունենալով բելորուս ազգությամբ հարս, ձեր երեխա թորնիկները հրաշալի արտասանում էին և տիրապետում էին հայերենին, և սա օրինակ է բոլոր մեր մամիկների, տատիկների համար, որպեսզի մեր սերը մեր հայերենի լեզվի նկատմամբ փոխանցենք մեր թորնիկներին։ Նաև ուզում եմ ասեմ, որ Կապույտ եթերը Ռոզանային շատ է սիրում, Ռոզանայի ելույթ է ունեցել Նունե Ավետիսյանի «Բարև» ծրագրում, «Շանթում», «New Days» ծրագրում, և օգնում է իր ամուսնում Քարոզիչ Դանիել Չթրյանին բոլոր հեռուստահաղորդումների ժամանակ։ Ռոզանա ջան, շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ։ Իսկ հիմա անցնենք պարոն Փաշայանին։ Ես ուզում եմ ներկայացնել պարոն Փաշայանի երեք գրքերը, նրա առաջին գիրքն է «Մեր աչքերը», երկրորդ գիրքը «Հեռվից» և երրորդ գիրքը «Ես կգամ նորից»։ Ուրեմն Արմեն Փաշայանի գրքերն են, առաջինը «Մեր աչքերը», երկրորդը «Հեռվից» և երրորդը «Ես կգամ նորից»։ Ուրեմն պարոն Փաշայան, ուզում եմ մի հատված կարդալ ձեր երկրորդ գրքի և ձեր եղբոր Ասատուր Փաշայանի խոսքերը։ Եղբորս Արմենի բանաստեղծությունների նոր ժողովածում «Հեռվից» կարդալուց հետո հիշեցի հայկական մի հին լեգենդ, արծիվն ուզում է վերանորոգվել, հզորանալ, իջնում է վարձունքներից, լվացվում աստիվի զուլալ ջրով, և ապա բարձրանալով մկրտվում է արևի լույսի մեջ։ Արմեն էլ բանաստեղծությունների այս նոր ժողովածուն գրելուց առաջ կարծում եմ, մտքով լվացվել է Երևանի ցայտաղբյուրներից, զնգալով և ուրախ քրքիջով դուրս ժայթքող ջրերով, սրբել բաց դեմքը և զվարթ հայացքով նայել Արարատի չքնաղ գագաթին։ Արմենի բանաստեղծությունները անխտիր քոհական են, պարուրված պայծառ մի թախիցով։ Իրականում հրաշալի խոսքեր են, և ձեր խոսքը ձեր գրքերի մասին, և դարձյալ կուզենայի, որ ձեր կողմից դուք նույնպես արտասանեիք մի բանաստեղծություն։ Սիրով, գիտեք, գրքի ծնունդը դա երեխայի ծնունդի համասարազոր է։ Ես փակ տիրոջ ունեմ, ընդամենը մեկ որդի, Ալեքսանդրես, և երեք որդիներ նույնպես, գումարային չորս է լինում, ունեմ… Մի խոսքու անպայման ունեք որդիներ ունել, դու սրբ չեք ուզում ունենալ… Բայց ունեմ նաև աղջիկ թորնիկ դուստեր, իմ Արյանս, որի ծննդյան հնգամյակն է, այստեղ գդալ եմ ուղիղ նշելու իմ սիրելի Արյանայի 5-րդ տարեդարձը։ Շնորհակալություն եմ, ես բաց եմ ունեցել տեսնել նրան։ Այո, ձեր… Մանկապարտեզն ու մեր թողները նույն մանկապարտեզն են գնում։ Գիտեք ինչ կա, երբ մարդու մեջ կուտակված է նա բանաստեղծական, միջած ասեմ, բանաստեղծ ծնվում են, բանաստեղծ չեն դառնում։ Այո։ Ինչպես արվեստի ցանկացած բնագավառ, ուզում ես 1000 բու ավարտի, բանաստեղծ չես դառնում։ Եթե չունես, Շիրազը մի լավ խոսն ասում, ես տված ուրիկ եմ, հասկանում եմ, բնություն եթե չի տվել քեզ այդ շնորը, աստվածատուր շնորը, ինչ էլ անես, այստեղ եղբայրս լավ խոսքեր ունի այս գրքի մեջ առաջաբանում, ասում է, Արմենը չի կեղծում, նրա բանաստեղծությունները զուլալ աղբյուրի նման են, և եթե որևէ մեկը փորձի կեղծելով բանաստեղծություն գրել, երկրորդ տողից մատնվում են արդեն։ Եվ նաև հետաքրքիր խոսք ուներ Ասատուր Փաշայանը, նա գրում էր, եթե մարդը չի տարապել և ստեղծագործում է, և արդեն ընթերցողը զգում է
Իհարկե, դա իր տարապանքը չէ։ Իհարկե, իհարկե։ Գիտեք, ես ինչ եմ ուզում ասել։ Ես գրել սկսել եմ 14 տարեկանից։ Սովորում էի քիմիական տեխնիկում Երևանի, պատի թերթում առաջին անգամ այսպես իմ բանասիրությունը տպագրվեց, ոգևորվեցի, և գիտեք ինչ էր, ուղղակի մարդ կա, որ ցուցադրաբար ուզում է ցույց տալ իրեն, ես անխոշ կերպով այսպես գրում էի, և վերջապես մի հասուն տարիքում մի քղացավ, մի գուցե սա գրքի վերածեմ, և երևակայեք առաջի գիրքս, որ տպագրվեց, Լուսահոգի խմբագիրը Ալբերտ Փարսադանյանը, տաղանդավոր բանաստեղծ, նա հիացավ կարդալով գործերս, և ոգևորվեցի ես, և բնականաբար այսօր ուրախ եմ, որ երրորդ գիրքս, որը տպագրվել է մեկ ամիս առաջ ընդամենը, և Երևանից մի քան օրինակ ստացա, և հիմա Մարգարեշան նվիրեցի քեզ մի հատը, ես ուրախ եմ, գիտեք, և ասեմ ձեզ, գրքերի քանակով չի որոշվում բանաստեղծի ով լինելը, կարող եմ մեկ գիրք ունես, մենք հիշենք Վաղամերիկ մեկ Պետրոս Տուրյանին, հիշենք մեր Վաղամերիկ բանաստեղծներին, իհարկե գրքերի քանակը չի, բայց իհարկե նաև հաճելի է, որ ստեղծագործող մարդը ուրեմն անփած ստեղծագործում է, և դա հանձնում է թղթին, և վերածում է գրքի, և արդեն հանձնում է հանրության, արդեն քոնը չի, երբ տպարանից դուրս եկավ գիրքը, արդեն քոնը չի, հանրությանն է, և հանրությունը գնահատում է, ես ուրախ եմ, որ բավական ջերմ գնահատական խոսքեր եմ ստանում, ովքեր կարդում են, և կարծեմ Մարգարեջան, խնդրեցի, որ մի բան արտասանեմ, ես ուրեմն առաջին գրքից եմ ուզում սկսել, որտև ինչքան չլինի, ինչպես ասում են, առաջնեկը քաղցրե, գիտեք, շատ ոգևորիչ է առաջնեկը, և այս մեր աչքերի, այո, և այստեղ մի փոքրիկ ոտանավոր, որ շատ այսպես տիպիկ է, մեղուների մասին է, և սա բանաստեղծական է շատ իմ կարծիքով, ես լսեցի հեքիաթները մեղուների, որ շշուկով պատմում էին ծաղիկներին, դրանք այնքան նման էին իմ երազի հեքիաթներին, մեղուները փարվել էին ծաղիկներին, մեղուները երբ հեռացան, ծաղիկները արտասվեցին, այս սա ես գտնում եմ, որ եթե ասում են ինչ բան է բանաստեղծություն, ահա սա բանաստեղծություն է, շատ հաճելի բանաստեղծություն է, և տողատակիր կան, բայց խղճ ծաղիկներ, սա է, գիտեք, սա է, արտասվեցին ծաղիկները, և մի բան ասեմ, Մարգարեջան, բանաստեղծը գիտեք ինչպիսի մարդ է, օրինակ ես որ ոտքով քայլում եմ, չէ, ամեն առավոտ աշտանք եմ գրում, ես քայլել եմ սիրում, մեր փողոցի վրա երեք տեղ ակացիա է ծաղկել արդեն, և պատկերացրեք առավոտ կանող յոթին կանգնում եմ ակացիայի տակ, նայմ եմ, բուրմունք չունեն, ճիշտ ասած, այստեղ Ամերիկայում ծառերը բուրմունք չունեն, բայց այդ հրաշք, այդ հարսի նման նորահարսի պես ծաղկած, նայում եմ, հետո հեռանում եմ, մի հատ եմ շուրգալից նայում, հետո հաջորդ, այս սա բանաստեղծություն է ինձ համար ամեն մի թուփը, քարը, օդը, ջուրը, իրականում բանաստեղծական ջունը, անձրևը, ամեն ինչ բանաստեղծություն է, շարժման մեջ է, առարջությունը ամբողջ դա բանաստեղծություն է, ուրիշ բան չկա, այստեղ գաղտնիք չկա, ինչ-որ մի բարդ բան։Շարլ Ազնավուրի, լույսը բացվում է, կարոտս ողբոջում, սերը ճախրում է, երբ Շարլն է երկում, հուշերս ծածանվում են, այնպես մեղմանում են, ուզում եմ մեղանշել, երբ Շարլն է երկում, տարիներս գեստափոխվում են, կյանքը գունավորվում է, վշտերս մոռանում են, երբ Շարլն է երկում, օրը քաղցրանում է, աշխարն ազնվանում է, չարը նահանջում է, երբ Շարլն է երկում, ու ինձ թվում է,
ամեն տեղ Հայաստանը երբ թևածում է երկը մեր դարի ամենայն հայոց երկավ Ալերցիները իմ տողմը հերրու հերվից է գալիս Սվեդիայի ջերմ հովերի պես Հաջի Հաբիբլի գյուղից է գալիս Մուսալերան վեց գյուղերի պես իմ տողմի կանչը հերվից է գալիս Սվեդիայի խիտ անտառների պես Շերամների լուր երկից է գալիս իմ ջուլհակ պապիս թելերի պես իմ տողմը հերրու հերվից է գալիս Անտյոքի հերուր ճամփեքի պես ու զանգակատան զանգից է գալիս հավատով մեծուն ժողովրդի պես իմ տողմը հերուր հերվից է գալիս մարտերի զարկի գութանների պես խրող ձուռնայի կանչից է գալիս ժիր մարուկների ժպիտների պես իմ տողմի կանչը հերվից է գալիս եղերնի բոթի սարսափների պես պայքարի ելած երթումն է գալիս թրկարար լեռան Մուսալերան պես իմ տողմի կանչը հերվից է գալիս 40 օրվա ահեղ կռվի պես հերուն ապեիս ծայրերն եմ լսում չանգեր կենթանի երթման պես իմ տողմի կանչը հերվից է գալիս ու ես քո որդին հպարտ եմ այնպես թեկուս թշնամուդ դու այդպես հաղթես Կոմեկ հարվածն էլ հազար էր կարծես իմ կողմը հերուն հերվից է գալիս իմ ժողովրդի պատմության պես 40 անգամ փառք ու պատիվ քեզ իմ Մուսալերցի արձիկների պես իմ տողմի կանչը հերվից է գալիս մեր այս նորորյա Մուսալերան պես զուռնայի կանչը նորից է գալիս ամեն սեպտեմբեր հաղթանակի պես Դուք դիտեցիք Արմեն Փաշայանի Մուսալերցիները եւ Շառլ Ազնավուրին նվիրված բանաստեղծությունները եւ իրականում դուք գրական ուղղվածություն ունեցող ընտանիք եք եւ Ասատուր Փաշայանը մատենագիր 20 գրքից ավելի հրապարակախոս գրող եւ նաեւ ուրախ եմ ներկայացնել որ Անի Փաշայանը Արմեն Փաշայանի եղբոր դուստրը ԱՄՆ-ի հայ գրողների միության արտերկրի մեր ներկայացուցիչներից մեկն է եւ նրա հրաշալի հոդվածը տպվել է մեր Վերնատուն ամսագրում արդի արձակը խորագրով եւ հրաշալի գրականագիտական հոդվածը Եվ տպել եմ նաև ես։ Եվ տպել եք նաև դուք, եւ տպել է նաև Ռուզաննա։ Այո, շատ հաճելի։ Վերնատուն ամսագրի գոյությունը շատ ուրախացնում է մեր ստեղծագործողներին, որտեղ շատերը տեսնում են իրենց ստեղծագործությունները, եւ ասեմ, որ վաճառվում է շատ արագ եւ ոչ մի օրինակ չի մնում։ Եթե միջալոց բարձր որակի, բարձր մագարտակի հանդես է եւ ես շատ գոհնակությամբ այսպես կարդում եմ բոլոր հոդվածները։ Ուրեմն բանաստեղծների մեջ ես ինքս արդեն այսպես մտածում եմ բանաստեղծորեն։ Ամբողջ տեզերքը լիքն է բանաստեղծություններով եւ բանաստեղծել նշանակում է գտնվել տեզերքի կենտրոնում եւ ինչ է արարման պրոցեսը ձեզ համար եւ ձեր կարծիքով ինչումն է գաղտնիքը լավ բանաստեղծություն գրելու Ինչո՞ւ ասեմ Մարգարիտա ջան ուրեմն արարման քանի որ աստված արարչագործ է
ստեղծագործ, ամբողջ երկինք երկիր արարողը Աստված է, եւ մի փոքրիկ մասնիկ կարծես մենք ունենք բանաստեղծություն, արդեն ինքը բառը ինքնին արդեն հուշում է, ստեղծել ինչ որ մի բան ստեղծել։ Իսկ բանաստեղծությունները, որ ծնվում են, ինչպես ասեց Արմեն Փաշայանը, այո, ամեն մեկը ծնունդ ունեն, եւ յուրաքանչյուրը գալիս է ինչ որ մի կյանքից, ինչ որ մի դեպքից, որ դու կարողանում ես դրա շուրջ կարողանում ես ստեղծագործել։ Օրինակ ես այս վերջերս որ գրեցի ապրիլյան այս բանաստեղծությունը, որ վրդովմունք առաջացեց բոլորիս, այդ քարորյա պատերազմը, երբեք երևի չէի մտածի քարորյա պատերազմի մասին նման մի բան, կամ ընդհանրապես ամեն մեկը ծնունդ է առնում, ամեն բանաստեղծություն կյանքից, ինչպես ֆիլմերն են կյանքի օրինակներ, ասենք մարդիկ նկարագրում են, լինում է կյանքում, որ նրանք այդպես ապրում են եւ նկարահանում են, այնպես էլ բանաստեղծությունները։ Ես կարող եմ ասել, բանաստեղծությունը, այո, տրված է դա Աստծո շնորհը, Աստծո պարգև, ունենք այդ փոքրիկ գիծը մեր մեջ, շնորհակալ ենք Աստծուց, եւ բաց նամակ, որ մենք գրում ենք, որ ընթերցեն բոլորը։ Կարելի ասել նաև բաց նամակ բոլորի համար։ Smile Makeover of LA ատամնաբուժարանը հրավիրում է բոլոր նրանց, ովքեր ունեն ատամների կոսմետիկ և վիրաբուժական, վերականգնողական և պրոթեզավորման խնդիրներ։ 15 տարվա փորձառությամբ արհեստավարժ բժիշկներ Գուրգեն և Աստղիկ Սահակյաններն ու նրանց հոգատար աշխատակազմը կանեն ամեն հնարավորը, որպեսզի դուք ունենաք առողջ և գեղեցիկ ատամներ։ Այստեղ տարածաշրջանի լավագույն գներն են Dental Implants $999, IVC Sedation $650, Braces $3,990, Invisalign $4,500. Smile Makeover of LA. Ժպիտի վերականգնման կենտրոն։ Վստահեք ձեր ժպիտը նրանց։ Պարոն Փաշայան, ուզենայինն հարցը դուք պատասխանեք, ինչ է նշանակում արարման պրոցեսը ձեզ համար, բանաստեղծությունը և ինչումն է գաղտնիքը լավ բանաստեղծություն գրելու։ Ինչպես գրել տաղանդավոր բանաստեղծություն։ Ուրեմն, տեսեք, նախ մի քիչ էսպես ակունքից սկսեմ ես, պոեզիա ինչ է նշանակում, հունարեն բառ է, պոեիսես, որ նշանակում է ստեղծագործություն, նախկինում պոեզիա ասելով հասկացել են և չափածում և արձակը միասին, չի եղել այսպեսի ստորաբաժանումներ և այլն, և փաստորեն պոեզիա ասելով հասկացել ենք մենք ստեղծագործություն։ Իսկ երբ արդեն չափածոյի մասին ենք խոսում, երբ առանձնացան, սա չափաբերված ռիթմական խոսք է։ Եվ գիտեք ինչ է, օրինակի համար ընդունված է, չէ՞, առաջ այսպես հանգավորում, պահպանել և այլն, և այլն։ Ես ավելի այսպես ազատ ոտանավորի վերլիբո են ասում ֆրանսերեն։ Տեսեք, երբ որ ծաղիկը դաշտում ծաղկում է, նրան չի դակրում, ինչ կասեն կողքից, ծաղիկը բնական ծաղկին է, և մենք նայրով ծաղկին հիանալի է, բայց ծաղիկը չգնի, որ ինք է հիանալի է, ինքը ծաղկել է, հիմա բանաստեղծը, տեսեք, գրել է, եկել է, իմիջայուց ասեմ, բանաստեղծներին նաև անվանել են մուսաների որդիներ։ Կոստանդ Զարյանը մի հետաքրքիր միտք է արտահայտել, ասում է, բանաստեղծը նա է, ով ներքին լսողություն։ Ես եք տարբերությունը, սովորական մահկանացու և բանաստեղծի։ Ես կասեմ իմ կողմից, ով է բանաստեղծը։ Բանաստեղծը այն անձնավորությունն է, ով մեղուների ճաշակն է։ Սա է իմ բնորոշումը։ Եվ բանաստեղծ ասելը արդեն ինքնին նշանակում է, բան բառը, գիտեք, բրափարից նշանակում է խոսք։ Այո, խոսք։ Եվ այսինքն դու ասելիք ունես, և ասելիքը չափածո ձևով արտահայտում ես քո մտքերը, և գիտեք ինչպես է, երբ որ մուսան գալիս է, անկախ քեզնից դու հանձնում ես թղթին։ Իսահակյանը մի լավ խորհուրդ էր տվել երիտասարդներին, ասում է, երբ գիշերը քնում եք, կողքը ձեր թուղթը մատից պահեք, որտեղ երբեմն գալիս է գիշերվա հազարին մուսատ, պետք է չալարես, ասում է, պետք է զարթնես, թղթին հանձնես, թե գուզ աչքերդ փակ, այդպես է չկան գրել, գիտեք, աչքերդ փակ, այսպես խզբզել են, առավոտյան նոր արդեն այսպես է, Մարգարիտ, սա է, բանաստեղծները նման են իրար, ես ավելի ասում, ես ուզեի, ուրեմն, հագիրջ, ամփոփել հարցը,
ես ունեմ իմ կարծիքը եւ ես թվում է շատ պարզ մի բան է բան աստեղ պարզ ձևակերպում կա լավ բան աստեղծություն գրելու համար պետք է ամենաճիշտ բառը դնես ամենաճիշտ տեղում դա հես մուսան է էլի այո դա իմ ձևակերպում է ինստիտուցիան է ճիշտ բան աստեղծություն գրելու հիմա օպերատորին խնդրեմ որ դիտի եթերում ցույց տա Ռուզանա Մխիթարյանի մասի բանաստեղծությունը Իմ ձյունոտ մասիս Իմ մեծ ու փոքր մասիսներ սիրում Բավ է մնաք դուք թուրքի լծի տակ Հայը ողջ կյանքում արյուն է հեղել Որ մի օր տեսնի մասիսն իր գրկում Քեզ մեծ բանաստեղծ Շիրազն էր երգում Կարոտը սրտում իր բալիկներին քո սիսու մասիս անունն էր կնքում որ այդպես տեսներ մասիսներ գրկում նա քեզ չտեսավ կարոտն իր սրտին քո դարդը տարավ հասցրեց հողին աչքերը փակեց մի հույս թողնելով հույսը իր սերունդներին որ կգա մի օր մի լավ ժամանակ որ արդարության ձայնը այլևս էլ չի համրանա կճչա մեկեն այն անարդարների ականջների տակ թե մինչ երբ պիտի հայի հողերը մնան գարշերի թուրքի ոտի տակ ինչ իրավունքով մենք էլ չգիտենք այդ գարշանքներին ոնց է օրենքը այդպես պինդ բռնել իսկ արդարներից երես է թեքել Քեզ նման մասիս մայր հողից հեռու շատ հողեր ունենք որ թուրքն էլ ապել անարդար ձևով դաժան օրենքն է այդպես հաստատել տարին 12 ամիսներ ունի ամարդ է ձմեր ձյուն է քո գլխին եւ երբեք ձյունը հալված չենք տեսնի մինչև չփարվես ինքդ էլ մայր հողին, էլ չենք դիմանում, մենք էլ կարոտած, դարձել ենք անուշ մի խելագարված, համբերել ենք մենք յոթը տասնամյակ գլուխ խոնարած, գլուխ ենք սրել անարդարների վճիրի ներքո, եղերնագործին բարձում ենք պահել, իսկ մեզ հայրիս դարձրել սկավոր, այդ ինչպես է որ ամեն դատավոր, Գողին, խարդախին, պատիժ է տալիս մի քանի տարի, բայց դա հիչ թուրքին կարող է ների։ Ներում է թուրքին, թե գող, մարդասպան, թուրք մոլախոտեր, թալանչի, խուժան, տներ հրկիզող, հայ մանուկներին ողջ-ողջոժոտող գիշատիչներին, ինչպես կարող է օրենքը ների։ Գուցե օրենքն էլ ծերություն ունի, գուցե օրենքն էլ կուրություն ունի, բայց մենք չգիտենք, աստված արարիչ, թուրք խարդախի վերջ ինչով կավարտվի, բայց մենք երթվել ենք Շիրազի նման, Շիրազից հետո երթում ենք արել, Մասիսի ձյունոտ գագաթին ելնել, ու նոր հայն հանգիստ կարող է մեռնել։ Ռուզանայի արտասանությունից հետո ես կուզենայի ներկայացնել Արմեն Փաշայանի նամակ, որ դու չկարդացիր բանաստեղծությունը, որպեսզի պահպանենք հավասարության սկզբունքը։ Սիրով լսում ենք։ Հույսի մեջ թաթախված տենչանք, չարտասանված բարերի մորմոք, դյուրավոր հարցեր անպատասխան, սպասումների լքված կացարան, զղջման թավալվող հրաչանք, Միակողմանի շարժման ընթաց, երկարատև, չարչարված որոշում, ընթացքի գիտակցված մերժում, անսայթակ հույզերի բեկում, մոռացության մատնված ուղենիշ, զղջման անվերջանալի մղում, խրոված երջանկության հաշտեցում, ըմբոստացած խոնավ աչքեր, խաչված Երազների տարապանք, կասկածներով լցված ավազան, սրտաթրող, բճրի սպասող մեղադրյալ։
հրաշալի խնդրում պոեզիա հրաշալի բանաստեղծություն եւ եկեք խոսենք ուրեմն ակունքներից ծնողներից ընտանիքից մանկությունից Երուսանա ջան խնդրեմ հակունքներից ասեմ որ մայրական կողմս էլ եղել են մազապուրտ եղած հայերից են եղել եւ ապրել են սպիտակի շրջանում Մայրս եղել է դաստիարակչուհի, հայրս եղել է իրավաբան։ Ես ծնվել եմ Երևան քաղաքում։ 7 տարեկան հասակում զրկվել եմ հորից, չարագործների ձեռքով զոհ է գնացել հայրս, 28 տարեկան հասակում մայրս պահել է մեզ։ Եվ մայրս էլ իմ հայրիկի մահից հետո նվիրվել է ստեղծագործում է, գիշերոցերը կարդում է եւ ստեղծագործում։ Սիրում եմ ստեղծագործել։ Մեծը ես եմ մեր ընտանիքի։ Ծնվել եմ Երևան քաղաքում։ Սովորել եմ մինչև 10-րդ դասն ավարտել եմ Բարսավաշա դիմությամբ։ Ես հիշում եմ ձեր բանաստեղծությունը, որ դուք գրել եք, որ ուզում եմ հորս նման դառնալ։ Իրավաբան, այո։ Եվ ես գտնում եմ, ասում են, որ լավ բանաստեղծությունը նրբացնում, ազնվացնում է մարդուն, եւ նաեւ կա նման բան, որ Բանաստեղծությունը նաև օգնում է ապրել մարդուն, որտեղ անշուշտ տարապանքը կարծես թե դու հաղթահարում ես բանաստեղծության միջոցով, եւ ես գտնում եմ, որ մանկության, այդ ծանր մանկության հոգսերը, դժվարությունները դու հաղթահարել ես բանաստեղծությունների միջոցով։ Հիմա դեզենք լսում պարոն Փաշայան։ Ուրեմն եթերում հնչեց մուսավերցիների բանաստեղծությունը այս կանվանեի ինքնակենսագրական բանաստեղծություն։ Որևէտև ակունքները գալիս է Մուսալերան, Հաջի Աբիլի գյուղը, Մուսալերը 6 գյուղ ունի, Հաջի Աբիլի հայրիկից ծննդավայրը, հետո գալիս է Հերոսամարտը, բոլորս գիտենք Ֆրանսբերգի Մուսալերան 40 օրը, հայրս այդ ժամանակ երեխա լինելով հանդերս մասնակից Հերոսամարտին ասում է, որ մենք կրբողներին, կրակողներին սողեսող կերակուր էինք հասցնում, ոչ ժամանակ չունեն նրանք։ Այսպես հայրս շատ պատմում էր եւ գիտեք պատմությունը ֆրանսական նավով։ Այո։ Այսպես փրկվել են մի քանի նավի մեջ եղել է նաեւ հայրս եւ նրանք գնացել են Փորցայի, այնտեղից հետո Դամասկոս, ամուսնացել է մայրիկիս հետ, 46-ի աշնանը հայրադարձել են Խորհրդային Հայաստան եւ հանգրվանել բախտի բերմամբ իջեցրել են մեզ գնացքից Սպիրլագի շրջանն ալբանդ գյուղում։ Եվ ես ծնվել եմ Սպիրլագի շրջանն ալբանդ գյուղում, մի խոսքով ծնունդով լորեցի եմ։ Գիտեմ, որ ծնվել եք հունվար ամսին։ Այո, այո, լորեցի եմ։ Ցանցերը ամեն ինչ ասում է։ Այո, եւ երևակայեք, ես այնքան երջանիկ եմ, որ ծնվել եմ այդ բնության, այդ լորվա, գեղեցիկ, Չիշխանի ձորը այսօր աչքիս առաջ է, մեր նարբան գյուղը աչքիս առաջ է, եւ մի գուցե իսկ ինչու ոչ, ես բանաստեղծ դարձա նաեւ այդ պատճառով, որ ես վայելել եմ անաղարտ բնությունը, Չիշխանի գետի կլկլոցները, այդ բնությունը, ճակնդեղի դաշտերը, գիտեք, սա ռոմանտիզմ է, սա մի հրաշք բան է, եւ բնականաբար այսպես տեղափոխվել ենք Հայաստան, Երևան, հայրս լեզվաբան, հայտնի բարբարագետ Ալեքսանդր Փաշայան, աջարյան համար լեզվի ինստիտուտի աշխատակից, եւ բնականաբար այսպես ես եթե նշեմ Սովոր դպրոցում սովորել, հետո քիմիական տեխնիկում, հետո մանկավարժական ինստիտուտ, հետո հոգեվող կրթություն ունեմ, նաև ես աշխատել եմ ավարտել, եւ այլն, դա արդեն այնպես շատ էական բան չի։ Մայրս էլ սպիտակի շրջանից, ես չգիտեմ նշեցի թե չէ, տատիկս Էժրումից, այո։ Այդպես որ այդպես մոտ շրջաներում եք ապրել, հիմա հարևան, հարևանությամբ նստել եք Երուսաղեմում։ Հիմա ես կուզենայի ներկայացնել Արմեն Փաշայանի Սպիտակ տանգո բանաստեղծությունը։ Մի հարցնի, թե ով եմ ես, մի վշտացնի ինձ հավերին, ես պարզապես գնչու եմ, չու,
ուչվում եմ հավքերի պես։ Մի համոզիր, չեմ ասի քեզ, թե ինչու եմ գնչու դարձել։ Ես պարզապես ամեն ինչի ձանձրացել եմ ու հեռացել։ Ու մի փորձիր հետ կանչել ինձ, հետ դառնալով հետք է մնում, հետք է մնում իմ սրտի մեջ։ Եվ մի տանջիր, առանց այն էլ շատ եմ տանջվել։ Խոստովանանք, թե որ լինի, ես մշուշին պիտի ասեմ. Մշուշ, մշուշ, իմ անուշնուշ, ինձ արուտար, քնքուշ, քնքուշ, ես գալից եմ գիրկը տահա, կամաց, կամաց, մեղա, մեղա։ Չէ, հրաժեշտ քեզ չեմ տալիս, այլ պարզապես ինքս ինձ համար երգ եմ երգում, երգում այսպես, հազար անգամ, սիրում եմ քեզ։ Ինչ լավ թողերով վերջացրեցի։ Լավ, Մարգարիտա, ինչ ասես, Մարգարիտա, ոչ միայն շնորհաշատ արձակագիր է, գեղեցկուհի, հայուհի, ասմունքով, նաև, այո, ձիրք ունի ասմունքելու, մի խոսքով, արվեստով ողողված մի անձնավորություն։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Մենք շատ գոհ ենք, որ այսօր քո հյուրն է։ Այսօր երկուսը դել այդպես ինձ դրական էմոցիաներ եք տալիս, Ռուզանան իր ակրոստիկոսով, որ վաղուց ինչ չի նվիրել։ Շնորհակալ եմ։ Եվ Արմենը բարձացնում խոսքերով։ Եվ հիմա անցնելու ենք բլից հարցերին, եւ առաջնահերթությունը ում ենք տալիս։ Բնականաբար Ռուզանան։ Շնորհակալություն։ Կանանց միշտ առաջնահերթություն։ Ուրեմն ձեր սիրած բանաստեղծը։ Նարեկացի, Սևակ։ Բնականաբար մեր ամենայն հայոց բանաստեղծ մեծ լորեցի Հովհաննես Թումանյան։ Այո։ Այլ բաժանք չկա։ Ինչն է ամենակարևորը ձեր կյանքում։ Ճանաչել Աստծուն։ Ինձ համար ամենակարևորը մարդ մնալ և մարդ գնալ այս աշխարհ։ Ձեր բնավորության ամենաուժեղ գիծը։ Նվիրվածությունս բոլորին։ Ես մի բան ասեմ, ուրեմն ֆրանսվերֆել այսպիսի մի արտահայտություն ունի, ով տեսնում է իր հորը, նա տեսնում է Աստծուն, ես հայրապաշտ եմ։ Հայ ժողովրդի մեջ մայրապաշտներն են շատը, եւ այս խոսքը շատ տպավորիչ է, ով տեսնում է հորն ու տեսնում է Աստծուն։ Բնավորության գիծ, որ կուզեք ազատագրվել։ Մի փոքր ապրեմ ինձ համար։ Ես շատ ռոմանտիկ եմ, չափից ավելի, կուզեի մի քիչ այսպես ժամանակակից լինեի, էլի, ինձ շատ են ասում են, Արմեն, դու ես տարի մարդ ես, բնականաբար այդպես է։ Բոլոր ժամանակների ձեր հերոսը։ Մայրս։ Ինձ համար, գիտեք, շատ դժվար հարց է, բայց ես կարծում եմ, որ Նժդեհի նման մենք գործիչ չենք ունեցել։ Եվ սիրած երգը։ Խաչին մոտ երգը։ Հոգևոր երգ եմ սիրում շատ։ Ես դա շատ սիրում։ Կոմիտասի բոլոր երգերը։ Պարոն Փաշայան, ես խնդրանք ունեմ եւ ուզում եմ, որ ինձ չեք մերժի, որտեղ ես լսել եմ ձեր Կոմիտասի կատարումը մեր շնորհանդեսներից մեկի ժամանակ, եւ կուզենայի, որ դուք երգեիք։ Ուրեմն, քանի որ այսօր Անժևային եղանակ է, մենք թոն ենք ասում Անժևին, Կոմիտասն էլ է թոն ասում, երգենք այդ Անժևի մասին և սիրո մասին միաժամանակ։ Երկինք են ապել է, ինչ ալուշ թոն է, երկինք են ապել է, ինչ ալուշ թոն է, կամ դեռնով տանցնեմ հոգյակս հոն է, գամ դեռնով անցնեմ հոգյակս հոն է, երկինք են ապել է, գետին է թացե, երկինք են ապել է,
գետին է թացե, յարս քնել է, երես բացե, յարս քնել է, երես բացե։ Խնդրեմ։ Շնորհակալություն մեծ բավականություն շատ հաճելի ձեր կատարումից եւ հաճիչ ձեր սրտի խոսքը մեր ժողովրդին։ Խնդրեմ, Սիգին Ռուզանա։ Ուզում եմ մեր ժողովրդին մաղթել առաջին առողջություն, անփորձան կյանք եւ ընթերցեն մեր գրվածները, բոլոր մեր գրողներին չմոռանան։ Առողջ կյանք բոլորին եւ հավատքը պահեն առաստված։ Ուրեմն ես կավելացնեմ հետևյալը, քանի որ մենք ունենք հզոր սպյուռք եւ ցավալիորեն այսօր դրսում ավելի շատ են, քան ներսում, ես կուզենայի, որ այս դուրսը մի քիչ մեջքը ուղեր, մի քիչ հայեցի դառնար, մի քիչ ավելի այսպես ընթերցասեր լիներ, սիրեր հայրենիքը, սիրեր մայրենին, սիրեր Կոմիտաս, բավական է դրապի այդ կլկլոսներից մի չերանանք էլի, դա եմ բախտում մեր ժողովրդին եւ լինենք եղբայր, քույր եւ սիրենք իրար, քանզի Աստված է։ Այո, Աստված է։ Շնորհակալություն, շնորհակալություն ձեր ներկայության համար, շնորհակալություն հետաքրքիր հարցազրույցի համար, սիրելի հեռուստատիտող, խաղաղություն Հայաստան աշխարհի սահմաններին, որպեսզի մեր ընտանիքներում լինի ժպիտներ, ուրախություն, սեր, խաղաղություն եւ բարեկեցություն։ Մինչև նոր հանդիպում, ձեզ հետ էր ԱՄՆ-ի Հայ գրողների միության վերնատան հյուրերի հաղորդաշարը եւ հաղորդումը վարում էի ես, արտակագիր Մարգարիտ Դերանցը։ Շնորհակալություն ձեզանից էլ։ Շատ գոհ եմ, շնորհակալություն։ Սիրով։ Միշտ ունեք երազի համար։ Միանշանակ։ Շատ լավ է։